Որպեսի հասարակության հասկանանքի դեր ունենում, այսօր ժամը 6-ին տեղի ունենալու համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նիստ։ Ինչ է դա նշանակում։ Սա նշանակում է, որ հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամները հավաքվելու են, ու այս դեպքում սա օնլայն դիտումն է տեղի ունենալու նիստը, հավաքվելու են եւ քննարկեն համահայկական հիմնադրամի անցած տարվա իրականացված աշխատանքները, համահայկական հիմնադրամի հաշվետվությունը, հաստատելու են համահայկական հիմնադրամի այս տարվա բյուջեն եւ իհարկե նաեւ քննարկման հատուկ առարկա դառնալու հիմնադրամի կողմից կառավարությանը փոխանցած շուրջ 107 միլիոն դոլար։ Ինչ է տեղի ունեցել, որպեսզի թյուրը բռնում չլինի, համահայկական հիմնադրամը միշտ է անցել ֆինանսական աուդիտ, միջազգային ֆինանսական աուդիտ, այսինքն սա եզակի դեպք չէ, որ հիմնադրամը դիմել է աուդիտի օգնության, ոչ, հիմնադրամը միշտ է անցել աուդիտ։ Խնդիրը նրանում է, որ այս անգամ աուդիտ իրականացնող կազմակերպությունը չի հաստատել կառավարության կողմից, այսինքն ավելի ճիշտ ասած ֆինանսների նախարարության կողմից հիմնադրամի ներկայացված այդ 107 միլիոնի հաշվետվություն, այսինքն արտառոց բան է, եղել է նախկինում նման բան, երբից է չի եղել, սա արտառոց բան է, սա ինչով է պայմանավորված, պայմանավորված է նրանով, որ ֆինանսների նախարարությունը կարծես չի գտնում որևէ ճիշտ տարբերակ հաշվետվություն տալու այդ գումարների դիմաց, քանի որ ըստիս այդ գումարները վատնվել են սխալ ուղղություններով, ել ավելի զավեշտալին այն է, որ վերջին մեկ ամիսը ինտերնետային դերույթում եւ Telegram-յան որոշալիքներում տեղեկություն էր տարածվել, որ հիմնադրամի կողմից կառավարությանը փոխանցած գումարից 107 միլիոն դոլարը, շուրջ 8-ից 9 միլիոն դոլարը ուղղակիորեն կանխիկացվել է պետական գանձարանից եւ ծախսվել է ինչ որ X ապրանք գնելու համար, եւ արդյունքում ոչ այդ ապրանքը կա, ոչ գումարը։ Ոչ մեկ չգիտի։ Սա ուղղակի տեղեկություն է, որ հիմնադրամի տված գումարներից 8-9 միլիոն դոլարը կանխացվել է եւ անհայտացել։ Դրա մասին բարձրաձայնել եմ նաեւ ես երեկ իմ հրապարակման մեջ, բարձրաձայնում եմ նաեւ այս բանը։ Եվ ինձ համար զավեշտ է, որ ոչ դատախազությունը, ոչ ազգային ապահովության ծառայությունը դեռևս չեն հարուցել գործ այս հրապարակման շնորհիվ եւ չեն հարցականել բոլոր մարդկանց, ընդ որում նշեմ, որ այդ հրապարակումների մեջ գումարը մսխողների ցանկում էր ԲՏ նախարարը, այսպես կոչված շիշ բռնողը, կառավարության, հա, կառավարության նախկին աշխատակազմի ղեկավարը, այսինքն պարզ է, որ տեղի ունեցել ինչ որ բան, եւ այդ ինչ որ բանը մեր իրավապահ մարմինները ցավոք սրտի չեն ուզում բացահայտել։ Որպես լուծում ես առաջարկել եմ հետևյալ տարբերակը. կառավարությունը այսօրվա նիստի ընթացքում եւ իմ հորդորն է դա, թե կառավարությանը, թե հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամներին պետք է որոշում ընդունեն, որ այդ գումարը ամբողջությամբ հետ կփոխանցվի համահայկական հիմնադրամին, այդ ողջ 107 միլիոն դոլարը։ Ես չեմ տեսնում որևէ այլ ճիշտ տարբերակ։ Իհարկե պետք է, թե դու գիտեք նաև խոսակցություններ, որ պահանջելու են, որ այդ գումարը հետ վերադառնան։ Ես չեմ կասկածում, որ կլինեն հոգաբարձությունների խորհրդի անդամների մեջ, որոնք կարող են նման պահանջ հնչեցնել, եւ այդ պահանջը լրիվ լեգիտիմ է եւ շատ ճիշտ է։ Բայց կա այդ գումարը, որ ինչ-որ մի տեղից, եթե այդ գումարն ունենա, ինչի՞։ Խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասին, պետական բյուջեում 107 միլիոն դոլար հաստատ կա։ Թող գումարը հետ վերադարձնեն իրենց յուրացածները, թող ինչ-որ մի կերպ փակեն, բայց խաղալ համայնական հիմնադրամի հետ, այսպես կարելի։ Գիտեք, այս իշխանությունը պետք է մի բան հասկանա, որ այդ կառույցը ոչ իրենք են ստեղծել, ոչ էլ իրենք են փակելու իշխանը փորձել։ Այսինքն առաջի փորձը հիմնադրամը փակելու տեղի ունեցել 18 թվականին, երբ որ շինծու գործ սարքվեց իմ գլխին։ Փառք Աստծո, այդ ժամանակ Սփյուռքի ճնշման ներքո Նիկոլը չկարողացավ փակել հիմնադրամը, իսկ նպատակը շատ պարզ էր, հիմնադրամը պետք է փակվեր եւ իր տիկնոջ Աննայի կողմից բացված հիմնադրամների հաշիվներին գնային այդ բոլոր գումարները։ Ընդ որում, քանի որ պատի առիթ է եկել, դա դուք բերել եք տիկնոջը նշանակել համահայկականի ղեկավարը։ Տեսեք, քանի որ խոսում ենք հիմնադրամի մասին, ես ուզում եմ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանի տիկինը Էրատոն հայտարել էր իր հիմնադրամի բացման ժամանակ, շատ լավ հիշում եմ այդ օրը, քանի որ իմ ձերբակալությունից 3 թե 4 օր անց էր դա, նա հայտարարեց, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ իր ստեղծած հիմնադրամը լինելու է հաշվետու յուրաքանչյուր կոպեկի համար, նույնիսկ ավելին օգտագործելու է աշխարհում IT blockchain համակարգը, որպեսզի բոլոր բարերարները տեղեկացված լինեն գումարների ծախսման մասին։ Ուզում եմ այսօր հայտարարել, որ Աննա Հակոբյանի
ստեղծած եւ գլխավորած երկու հիմնադրամներից այսօր որևէ տեսակի հաշվետվություն չեն ներկայացան, ավելին աննան արդեն մեկ հիմնադրամ հակաբացումի խորհրդի նախագահի պաշտոնից դուրս է եկել, արդեն եթե չեմ սխալվում, կանոն մարդ եւ կարող են դրանով կրկին կասկածի տակ դնել իր այդ երկու հիմնադրամների գործունեությունը, թե ուր են գնացել գումարները եւ ինչի վրա։ Ինձ չգիտես ինչու թվում է, որ այդ գումարների մեծ մասը մսխվել է ավելի շատ աննայի անձնական կարիքների հոգալու համար, եւ սա արդեն համոզված է մյուս իշխանություններով որպես փաստ կամրագրվի։ Իսկ այսօր ժամը 6-ին տեղ ունենալիք նիստին, կասկած չունեմ շատ լուրջ կռիվ է լինելու հիմնադրամի աուդիտը իրականացնող միջազգային կազմակերպության եւ ֆինանսների նախարարի միջև, քանի որ ֆինանսների նախարարը պնդելու է, որ իր կողմից ներկայացված հաշվետվությունը բավական է, իսկ աուդիտը ասելու է, որ դա այդպես չէ։ Իրականության մեջ կառավարությունը չի կարող ամբողջ գումարի համար հաշվետվություն, որտեղ այդ գումարներից ըստ տարածվող լուրերի եղել են աշխատավարձի վճարումներ, պարգևա վճարների վճարումներ եւ նաեւ, ինչպես նշեցի, կանխիկացումներ, այսինքն ակնհայտ է, որ կառավարությունը տալ ամբողջական հաշվետվություն չի կարող, իզորը չի։ Դրա համար ամենաճիշտ տարբերակայինը կազմակերպությունը փրկելու համար, որպեսզի հոգաբարձությունը խորհուրդը այդ ամբողջ գումարը հետ ուզեն։